Ողջ էի մեր շատ սիրելի հետևորդներ ջան, այսօր ձեզ համար նկարում ենք շատ հետաքրքիր չելենջ։ Էլի պալիչ կեքով։ Հիմա ձեզ բացատրենք չելենջի իմաստը։ Տեսեք, Անահիտը ու Նոյը կանգնում են սեղանի այս երկու կողմերը, ամեն մեկը ունի մեկական տարա։ Ունեն փայտիկներ իրենց ձեռքում, ցույց տվեք փայտիկները երեխեք։ Հիմա իրանք պետք է 1 րոպեում հասցնեն վազելով գան սեղանի մոտ դրվածա տրի կորիչկիներով, մի խոսքով չորահացերով ափսե։ Վերցնեն չորահացը, վազացնեն տանեն ընտեղ, նորից գան վերցնեն տանեն ընտեղ։ Այդ առաջին ռաունդն է։ Հետո իրանք պետք է այդ չորահացերը ուտեն, ինչքանով ինչքան հավաքելա։ Ձեռով։ Չէ, փայտիկներով էլի։ Եվ այսպես, մեր շատ սիրելի հետևորդներ ջան, մեզ պետք է մի հատ հեռախոս։ Ուրեմն, մեր շատ սիրելի հետևորդներ ջան, ես ճիշտ ասած դեռ չեմ հասցրել արդեն, թե դուք ինչ նվերներ եք ուզում, որպեսզի մենք գնենք Անահիտին ու Նոյին, բայց խոստանում եմ, որ անպայման նվերները գնելու ենք։ Միանշանակ, ուղղակի տանից դուրս չեն գալիս ու չի ստացվում անթար, որպեսզի իրանց նվերները գնենք։ Եվ այսպես, շատ չխոսենք, հիմա կպահենք ռոպեն, այսպես ես հարմար տեղավորվեմ, որպեսզի կարողանամ իրանց նկարել։ Եվ այսպես սկսում ենք մրցույթը։ Նոյ, պատրաստ ես։ Անյա, պատրաստ ես։ Ուշադիր, չենք լարվում, գնա։ Եվ այսպես մեր շատ սիրելի հետևորդներ ջան, Նոյ, պատրաստ ես։ Հա։ Անահիտ, պատրաստ ես։ Միան, նայ։ Հելա։ Վերջ, պատրաստ Անահիտը, եթե լազվում ա, ուրեմն պատրաստ ա։ 1, 2, գնաց։ Իրար չենք խանգարում, կենտրոնացած։ Գնանք ավոտատը։ Կամաց, կամաց տղես, կամաց, կամաց ապրես։ 3 միակամի։ Հա, շատ լավ որևս։ Ապրեք, շատ լավ։ Ապրեք իմ աղջիկիմ տղա, ապրեք, շատ լավ եք անում։ Անահիտը շատ լավ է տիրապետում բռնելու այդ բանին, ազիացքի պալիչկաները շատ լավ է կարողան։ Հանգիստար չգցես տղես, տղես հանգիստար, հանգիստ, ապրեսի տղա։ Տես արան։ Դավայ անես։ Դավայ կյանքս անես, դու ուժեղ ես, դավայ։ Գցում ես գետին սաղան, կենտրոնացի։ Մնա լավը։ Դավայ, դավայ, Google-ը ուտում ա լավ, այսով է։ Ինչ են գնում ա Google-ի քարն ա կյանք։ Ահա, ահա, ահա։ Մնաց 3, 4, 5, 6, 7, 8, 9, վսո։ Հիմա նայում ենք, տեսնենք, հաշվում ենք, թե ով ինչքան ա լցել։ Եվ այսպես հաշվում ենք 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126, 127, 128,
Տարեք, այս պահեք։ Հաջորդ ռաունդն ենք խաղում, հաջորդ ռաունդը 30 վայրկյան ունեք։ 30 վայրկյան։ 1-0, օգուտ Անայիտի։ Գնացինք, 1, 2, գնաց։ Նորից, նորից, դավայ անարագարակ, 30 վայրկյան ունեք։ Ո՞նց ես ծովդ տոնել։ Բայց մի մոլիվ, իմ խելոտ տգո։ Ինչքան լավ տղա ես դու բայց տղա։ Դավայ, դավայ, կամաց, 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 չկսես, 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 ապրիմ տղե։ Ո՞նցի։ 1, 2, 3, 4, վերջ, վերջ, վերջացավ, վերջ։ Բայց ինչ։ Բայց 3-2 մեծ։ Ահա, գնում ենք։ Տեսնենք էլ ինչքան է քաղաքը։ Միկեն, Միկեն։ Տեսնենք ինչքան ես ավելացրել։ Ոչ քան։ Բոլորը գցել ես տղա։ Ինչքան եղավ այն կոմը։ Դա չի թողնում հաշվեն նրանը։ Այսպես երրորդ ռաունդն է։ Երրորդ ռաունդից հետո գալիս է հաջորդ этаպը։ Երրորդ ռաունդն է, ունեք 15 վայրկյան։ 1, 2, գնաց։ Верч, верч, стоп, стоп, тар, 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 мейка, тар, мейка, тар, ди, тар, ди. Вот сейчас меня тар аперимоти. Верч. И мате снег ты инч канунек, танул хашко. Արի միատ ապերին տանկա։ Այսենց 7 հատ ապերն ունի, 13 հատ քուրիկը չէ ունի։ 3, 4, 5, 6, 7,
8, 9, 10, 11, 12, 13. Մեր երկու երեք. Հաստորեն է մրցույթում հաղթեց Անահիտը, բայց ասում ենք հաջորդ մրցույթին եւ հիմա մենք ավելացնում ենք նոյի մոտ այնքան քանակ, ինչքան Անահիտի մոտ, դարձնում ենք 20 հատ. Եվ այսպես մենք հիմա ունենք ամեն մեկի մոտ կա 20-ական չորահաց. Եվ այսպես երեխեք ջան, նորից րոպե ենք բան, ընդամենը ունեք բան, 1 րոպե, հա ջան։ Չէ, այս անունը վերջացնեմ։ 10 վայրկյան, լավ, 30, 20, 10, տենց անենք, հա, մենք մեր չելենջները միշտ վայրկյանական ենք մտածում, այդ րոպեին, գնացինք, 30 վայրկյան, գնաց! Գորդը մեր, բակի լսար գորդի ձենը։ Մեր, որ մասնայք է գորդը։ Լսար ձենը էլի է կավ։ Գորդ չէ է կավ։ Ստոպ! Հիմա տեսնենք ինչքան մնաց Անահիտի մոտ, Անահիտը խաժրեց, 1, 2, 3, 6, 7, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11 հատ մնաց Անահիտի մոտ, ոմշում ես օինը էլի Անյան հաղթեց, հերորդ են գնում, գնացինք, ունեք 20 վայրկյան, 1, 2, ստարտ! Ես սա բորը ստասախ ուտում ես։ Կեր, օրը ես։ Հանյան ես ինչ լավաբանի։ Սա! Վերջ, վերջ ունենք, ահա, վերջացեցինք։ Ստոպ, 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 վերջում ենք հաշվելու կյանքս, եվ այսպես, եվս 10 վայրկյան ենք ավելացնում, 1, 2, գնաց! Ստոպ, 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 մի խոսքով ոչ հասկացան Անահիտը հաղթեց, խաղը։ Ստոպ, իգան ես, լարիվ հաղթեց։ Հաղթեց ես հաղթը, է։ Հիանալի չելենջ էր ուղակի, ծծված եմ հաղթեց Անահիտը։ Դե, գնացի սաղ կորոչկի խուտը։ Գրեք ինչ նվերդ, նվիրենք Անահիտին։ Նոյ, շատ ես տխուր, որ չես հաղթե։ Նոյ, շատ պետնա վերկալ է գնաց է ուտում այր համար։ Ասեմ ձեզ, ժողովուրջան, այս չելենջները շատ հավես են, մատորիկան են զարգացնում երեխեքի, ուրախացնում են երեխեքին, դուք է փորձեք տանը ձեր երեխեքի հետ խաղացեք, ուստեղ հաղթող չէ, հաղթող չկա, այս ուղակի խաղա, ուրախ խաղա։ Տեսեք հիմա ինչ հանգիստ ուտում առանց լարվել։ Այս ենց բաներ, էլի կնկարենք ձեզ համար, լիկը չելենջներ, ամեն օր մի հատ, երկու հատ ցես չելենջ կնկարենք։ Բակա։